Մեր ժամանակը, մեր կյանքը ամեն րոպեն գնացող է։ Այո։ Մենք երկրորդ անգամ չենք ապրելու դա։ Եվ ես, օրինակ, իմ համար կա շատ հստակ օրենք։ Ես չեմ ապրում հանուն իմ երեխաների։ Բացառված է։ Ես ապրում եմ իմ երեխաների հետ միասին։ Հանուն մեկին զոհաբերել կյանքը բացի Այո։ հայրենիքից չի կարելի։ Այո։ Դա լինի ծնող, դա լինի երեխա, իմ համար դա տաբու է։ Ես երբեք հանուն երեխաներիս ոչինչ չեմ անում։ Չեմ, ես չեմ տա իմ կյանքը, որը իմն է, իմ անձնական ժամանակահատվածը, որը ինձ Աստծուն տվել է, նվիրել է ինձ, հանուն երեխաների չէ, ոչ մեկի հանուն։ Իրենց հետ միասին, իրենց հետ միասին ես ապրում եմ այս կյանքը։ Քեզ մի կոտրի։ Եթե դու ուզում ես այս պահին հանգստանաս, մի քեզ մեղավոր, մեղքի զգացողություն պիտի չլինի, որ դու, վայ, ես գնացի պառկեցի, գիրք կարդացի, այն ժամանակ պիտի կարողա երեխաներիս հետ գնա ինչ-որ ուրիշ բան անեի։ Այդ զգացողությունը, մեղքի զգացողությունը մի մեծացրեք ձեզ մեջ, չի կարելի, պետք չի։ Դուք անձ եք, դուք մարդ եք, դուք այս պահին ուզում եք հանգստանաք։ И мир подождёт։ Վերջ։